Յուրի, հել։ Հել այդտեղ է։ Չես լսում, քո հետ եմ։ Որ էս ով է, արա, ինչ եք ուզում ինձնից։ Ոայ, բարև ձեզ, քաղաքապետարանից է, բարև ձեզ։ Ղեկը շուտ ժամին եկել ինձի հանում եք քնից։ Ինչ շուտ ժամ, լի մի հատ ժամին նայի։ Արա վախ արա, էս ժամ, արա 2 ժամ ուշացել եմ գործից։ 2 ժամ ուշացել ես գործից։ Էս 2 ժամվա մեջ գիտես ինչքան բողոքներ ա եղել քո վրա։ Գիտես մարդիկ ինչքան են բողոքել։ Հա, լավ, 2 ժամ եմ ուշացել, էս չի տենց։ Գիտես 2 ժամը քիչ է։ Լավ, ժամի 2-ին լինես քաղաքապետարանում։ Լավ։ Բարևներ, ժողս, ինչպես տենում եք, այսօր գործից ուշացա։ Արա, եկեք ինչքան էի խմել, արա։ Արա, մոտս փող չկար, էս սաղ փողի խմել եմ։ Արա, էս ինչ որ վատ տեղ եմ պալկով կարել, լքել է, կարակ սենց գամ։ Արա, մարդիկ բողոքած չլինեն, արա, շատ վատ տեղի պալկով կա եղել։ Արա, մի տեղ հարմարացնեմ, գոնե մի քիչ պաղ-պաղ ծախեմ։ Արա, էդ երկուսին տենց կանչես քաղաքապետարան, ինչ անի, թե բան անի, ինչ որ, չգիտեմ, ինչ որ ուրիշ բան, բայց պարզ չի, ինձ թվում է, բայց հանելու է գործից, որովհետև շատ բողոքներ կան վրաս, ինչպես ասաց։ Լավ, լստեմ, մի տեղ կանգնեմ։ Արա, բայց սոված եմ, մի քիչ, մի քիչ փող աշխատեմ գոնե։ Թե չէ որ գործից հանեց, ինչ եմ անելու։ Հələ իջնենք, ստե մի հատ բացենք։ Ահա, սենց։ Մի քիչ պաղ-պաղ ծախենք, գոնե մի 2 կոպեկ ձեռս ըլնի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ մի հատ պաղ-պաղ եք տվեք։ Bubble gum-ի համով։ Լավ, հիմա սարքեմ։ Էս մի հատ ստե վերցնում ենք։ Էս սենց։ Ահա, վերջ։ Ահա, խնդրեմ, ձեր պաղ-պաղը։ Մերսի շատ, սա էլ գումարը։ Խնդրեմ։ Լավ ա, մի քիչ փող դզենք գոնե, հաց էլ փող ունենանք։ 10 րոպե մնաց ժամը 2-ը դառնալուն, արժի գնել։ Մի հատ իջնենք ստեով էսի փագենք։ Ահա, սենց։ Ու գնանք նստենք ռուլին։ Գոնե մի հատ է ուշանալու վրով բան չասեն։ Օր, էս ինչ խանութ ա։ Ինչ տեղ ա вообще։ Լավ, էսի չնայենք հələ։ Հետո չուշանանք։ Սենց գալիս էինք, քաղաքապետարանը այն կողմի վրա էր, չէ՞։ Հա, այն գալիս ենք սենց, դավայ, էլի մի հատ ստե պարկովկա լինենք նորմալ։ Ահա։ Այստեղ կանգնենք։ Հատե ուշանալու վրով բան չասեն։ Գանք մտնենք։ Հենը։ Ինք չէր։ Հա։ Բարև ձեզ նորից։ Բարև ձեզ։ Կանչել էի քաղաքապետարան։ Այո, գիտեմ, որ կանչել էի։ Քանի որ ձեր վրա կա շատ բողոքներ, ահռելի շատ, հələ որ սենց բողոքներ չէր եղել մեր աշխատակիցներից մեկի մոտ, նենց որ դուք հեռացվում եք աշխատանքից։ Ախ, արա, նենց է գիտեի, որ հեռացնելու եք։ Լավ։ Վերջ, ավտոբանալիները տվեք, վերցրեք։ Հաջողություն, հաջողություն։ Արա, լավ, արա, խի հանիկ այս գործից։ Ինչ եմ անելու ես։ Ինձ նոր աշխատանք է ինձ թվում ա պետք, որտեվ ես սենց չեմ ձգի։ Բայց մինչև այդ, մտ մոտակա խանութը գտնենք, մի բան առնենք, ուտենք։ Առավոտվանից մի կտոր բան չեմ կերել։ Ստե որտե գար խանութ։ Արա, մինչև հասես խանութ հոգիս գնաց, արա, էս ինչ ձև, էս ինչ ձև ա պրոստը։ Ինչ կարելի ա առնել։ Նենց չի այդքան ես մյուս ձևի փող ունենք, բայց դե մի կտոր բան առնենք, սովից չմեռնենք։ Այ պիցցա, արա, դե պիցցա էս լավ բան չկա էլի։ Այդ գնանք ստե։ Արա, էս մարդ չկա աշխատակիցներից։ Լավ, ինքնստացում կանեմ։ Ստե մի հատ էս պիցցան հասկացնեմ։ Էս սենց։ Օղնը դնեմ այստեղ գնամ։ Всё, ախպեր ջան։ Նզամ կամերաները ֆիքսեցին, որ փողը ընդեմ դրե։ Չէ, լավ է, ինչ սպասել էր, կարող է դե բանա, սովից մեռել է։ Պիտի սպասեմ, դնեմ յանեմ, երբ են գալու աշխատակիցները։ Բայց լավ, ինչ կարելի է ընդունվել, ինչ աշխատանք։ Вообще ինձ ինչ կընդունեն, սենց ասեմ։ Վիճակս վիճակ չի լրիվ։ Վերջի փողս տվի մի բան առավ, всё, չեմ կարող ես ինչ անեմ, պետք է մի բան աշխատեմ, ձև չի։ Արա դες ինչ շուտ պրծավ էս պիցցայի կտորը։ Լավ, ինչ կարելի է մտածել։ Ոնց քաղաքապետարան է թամ է, ինչ անեմ այսօր։ Մարդ չգիտի արդեն ինչ անի, գոնե ավտոյի մեջ էի քնում, հիմա ինչ եմ անելու։ Արա լավ լինի, գազան ավտոս։ Արա լավ որ էլ ընդ է, էնի ընդ է։ Արա դե, այսօր այդ դրա սմենը չի պրծնելու, ես չեմ հասկանում։ Գոնե դրա սմենը պրծնի։ Գոնե մյուս աշխատակիցի ժամանակ գամ ինչ-որ բան ընդունվեմ, թե չէ սենց ոչ մեկ ինձ ես իմ ինչ գործի չի ընդունելու։ Մի ժամ անցավ տնաս էդի չփոխեց իրա սմենը, թե միշտ այսօր ինքն ա ընդ է մնալու։ Բայց նայենք սենց, արանք ինձ թաքուն կամ էլ բան չլինի։ Լավ է, ինչ ուզում ա լինի։ Արա ոնց որ ինքը չի։ Նայեմ հələ ուշադիր։ Արա ինքը չի, կարանք մտնենք։ Բարև ձեզ, այլ ինքը չի։ Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Ուզում եմ ընդունվեմ ինչ-որ աշխատանքի։ Օրինակ տաքսի վարորդ ինչ-որ տենց։ Ձեր փաստաթղթերը և վարորդական իրավունք ցույց տվեք։ Հեսա անեք մի հատ։ Ահա։ Հիմա կընդունեմ։ Բայց դուք պետք է անցկացնեք փորձնական շրջան, դեռ ընդունելություն չեմ ընդունում, որովհետև պետք է անցնեք փորձություն, այսպես ասած, տեսնենք, արժե ձեզ ընդունել աշխատանքի։ Լավ, հիմա ես ինչ անեմ։ Հիմա ձեզ մի հատ ավտո կտրամադրեմ և այդ ավտոյով երկու զակազ կանեք և կհասկանանք։ Լավ։ Դրսում է այդ ավտոն, այս բանդալները։ Լավ, մերսի։ Մի հատ ելնենք։ Ինչի՞ է, էն էր ասաց ավտոն, մի հատ ավտո չկա, գցի տակը։ Գանք ստե սպասենք, մի երկու զակազ անենք, տնենք ընդունում են մեզ աշխատանքի։ Կարո՞ղ ենք вообще աշխատենք մենք տաքսի վարորդ։ Իսկի պաղ-պաղ ծախող չկարծանք աշխատենք, ուր մնաց տաքսի վարորդ կարանք աշխատենք։ Լավ, в принципе, ո՞ւր եմ հիմա այդ, հիմա սպասենք զակազների։ Всё, զակազ եկավ, ընդունեցի։ Վերջ, 100 մետր են կամա, գնացինք։ Գնանք հələ տնենք ինչ զակազ ա, հուսամ որ շատ հեռու տեղ չի ուզի գնա։ Ստուց այս սենց են գալիս։ Հենց ա, ոնց հասկանում եմ։ Բայց դե ես հələ պիտի շրջանցեմ։ Մի հատ այս սենց արանք շրջանցենք, давай։ Ու գանք այստեղ, տակը չգցենք մենակ։ Всё, ախպեր ջան։ Ահա, բարև ձեզ, բարև ձեզ։ Որտեղ են գնում, հասցեն նշել եմ։ Ավայ, լավ։ Հիմա տանենք, հասցնենք իրան։ Այսօր ինչ շոգ եղանակ ա, բայց հա, շատ շոգ ա։ Էս տունն ա, հա։ Այո, էս տունն ա։ Շնորհակալություն, սա էլ գումարը։ Խնդրեմ։ Всё, սա առաջի կլիենտը, չգիտեմ, երկու կլիենտ սպասարկեմ, հելնեմ քաղաքապետարան, տենամ ինչ են ասում, թե իրենք են զանգելու։ Բայց քաղաքը вообще լավ չգիտեմ, հուսամ որ կարողանան ինձ ընդունեն աշխատանքի։ Լավ, հիմա մի քիչ սպասենք, Ու գնանք, տենենք ինչ ենք անում։ Մի հատ ստե պարկովկա ալնենք։ Էջի ձակազ եկավ ուղիղ կողս, ընդունեմ ըլը։ Արենա։ Քլը քլը տենենք ուր ա ուզում։ Բարև ձեզ, էս ինչ շուտ հասաք, կողդ էի, բա ոնց շուտ չհասնեի։ Որտե՞ղ են գնում։ Ոստիկանություն։ Լավ, հիմա կտանեմ։ Ոստիկանությունը որտեղ է։ Սենց գանք, արե սով ա ճանապարհը, սենց փակ է։ Քշել չգիտեմ, բա ես այս ինձ են քշում։ Արե կամաց խփում էիր։ Բայց դե գանք։ Այստեղ զգուշությամբ մի հատ պավարոտ ենք մտնում, всё։ Ահա։ Մերսի։ Էս է գումարը։ Խնդրեմ։ Ինձ թվում արդեն արժի գնել քաղաքապետարան, որ դեր են կողմներ, հա, են կողմներ։ Գնանք տնենք ինչ են ասում, վերջում մեզ ընդունում են աշխատանքի, թե սենց մնում ենք առանց աշխատանք։ Էս ինչ խաղալիք ավտո են բերել, սենց ճամփի մեջտեղը գցե։ Լավ, հələ գանք ստե կանգնենք, չնայած մի քիչ այսենց գանք։ Всё, տնենք ինչ են ասում։ Բարև ձեզ։ Ոնց հասկանում եմ, ներսում ինչ կա է։ Բարև ձեզ, ինչով կարող եմ օգնել։ Մենակ դուք եք այստեղ, ձեր սմեշիկը տուն է գնացել։ Ինքը ինձ փորձում էր ընդունել տաքսի վարորդ, ես փորձաշրջան էի անցնում, բայց հիմա դուք եք այստեղ, հիմա ինձ թվում է չեք իմանա։ Այո, նա ինձ ասել է դրա մասին։ Եվ նա ձեզ ընդունել է արդեն աշխատանքի։ Լուրջ, բայց խիստ չի ասել։ Լավ, ամեն դեպքում մերսի։ Արա լավ, արա ջան, արա ընդունի տաքսի վարորդ, շատ լավ է։ Բայց արժի այսօր մի հատ այստեղ մի տե պարկովկա ալնենք քնենք։ Քունս տանում է արդեն, այսօր շատ դժվար օր ունեցանք։ Դե ինչ յողս, այսօրվա վիդեոն այսքանն էր, չենք մոռանում լայքերի մասին, նաև բաժանորդագրվում ենք ալիքին, եթե նոր ես ալիքում, իսկ այսօրվա համար այսքանն էի պատրաստել, ձեր հետ էի ես Յուրին, դե ինչ, հաջողություն։